Ողջույն անգիներ, տանք 10 սեկունդ եւ անցնենք մեր անելիքներին, որովհետեւ այլևս ակնհայտ ու պարզ սա այլևս Ղարաբաղի հարցը չի, սա Հայաստանի հարցն է ընդհանուր։ Եվ այլևս կասեցնենք լայվեր անել, թե ինչ է կատարվել իրականում։ Բոլորս շատ լավ գիտենք ինչ է կատարվել իրականում։ Մի փոքր կարող ենք ամփոփել, բայց անցնենք մեր անելիքներին։ Լոսում քյալամի գլուխից ենկոմ, եթե տղա կա, պիտի միանա էս գործին։ Բեմերի վրա ղժժացողներ, դուք արեցիք ձեր հանձնարարությունը, որպիսի այսօր ծրագրված պարտություն տան մեզ։ Մենք կանդրադառնանք դրան շատ ավելի մանրակրկիտ, անալիտիկորեն, ձեր նկարներն ու անուն ազգանունները դնելով, ձեր ամեն ինչը, բայց դա ինչ տարբերություն ա տալու չգիտեմ, ուղղակի իմացեք, դուք նույն շարքում եք, ինչքան որ Քոչարյանը։ Հիմա նախարարի հերթին ինչպես միշտ Փառքը անբան հոր եւ որդու եւ հոգուն սրբո ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն Հիսուս Քրիստոս Աստված է, ով որ նստավ ընդ աչեն մեր հոր եւ գալիս է։ Անգին ժողովուրդ հավաքվեք եւ Հայաստանում գործ ունեք անելու եւ հենց այստեղ, հա, սրանով այս երկու դիմենսիայով շատ բան են իրականացրել, բոլորիդ եւ բոլորիս փորձել են շվարած պահեն, որպիսի այսօր իրականանա այն ինչ որ իրականացավ։ Ուրեմն մի երիտասարդ լայվ էր անում, ասում էր քաղաքացիական պատերազմ, Ղարաբաղից զենք ա եկել, գիտեք ինչ, այդ զենքերը որ գալիս էին ու բռնվում էին, դրա հոտը վաղուց պիտի առնեին, որովհետև հեղափոխության Թավշյայից հետո, հարգարժան վարչապետս, 1-2 ամիս հետո ես սկսեցի ասել, որ քարաբաղցիք զենք են բերելու երևի, կամ քարաբաղցիք փախստական գձևանանի փրթե երևի, որ այդ խրամատները լքեն, ոնց որ արեցին 90-ականներին, ոնց որ արեցին մարտի 1-ին, նույն կլանը նույն բանը իրականացրեց։ Բայց ինչ վերաբերում է Ռուսաստանի զորքին, այս վերջի 1000-ից ավել զոհը որ ունենք, նրանից 3-4 օր առաջ այդ իլերը լցվել են, սկսել են կազմակերպվել, ամեն ինչ ծրագրված, չէ, Նիկոլը չի ստորագրե հող տվե։ Դուք պիտի հասկանաք մի բան, որ եթե 1-2 հոգու մենակ ես թողնում, նա երևի ստիպված անում է ինչ որ իրան ընկնում է անել։ Բայց այլևս այսպես ինչ որ անալիզ անելու ժամանակ չունենք։ Ուրեմն կա մի իրականություն անգիններ, լավ լսեք այս անունները, թուղթ ու գրիչով գրեք։ Դաշնակները, Արցախ Strong, որ ասում են նույն դաշնակներն են, այդ ստիկերները որ լոսում, Լոս Անջելեսի ժողովրդին Հայաստանից արտնություն տվեք, այդ Արցախ Strong, որ գրում են, նույն կլանն է կազմակերպում, որ տվեց այսօր հողերը, մի քանի անասունի ասեցի, մի երկու վլվլիկի, որ այս ստիկերները կպցրած մանմի եկեք, սրանք նույն կլանից են, ամբողջ ուժը, որ կա Լոս Անջելեսում, որ ռազմական, տնտեսական, մարդկային ռեսուրսներ եւ հասկացող մասը, այդ ամեն ինչը շեղվեց այս վեդրո բռնելով ու դրոշակ թափ տալով։ Քանի մանետ արժեր ձեր վեդրո բռնելու ու գլներում կայնելն ու այս ապուշությունը անելը, քանի կոպեկ, շուշին տվիր, հլա ագդամն ես տալիս, մի քանի շրջաններ ես տալի, ռուսն էլ մտավ զորրով ասմա պտի տաս, գիտեք ընչի, որովհետև դուք հասկանալու պրոբլեմ ունեք, որը գալիս է լսել չիմանալուց, դուք լսել չգիտեք, բա այդքանը որ արիք, չթողիք լիգիոնի զորք կայանա դրսում, ձեր ղժղժիկներով, ձեր ակտիվիստներով, բա այդ հող ով է հիմա հետ բերելու, վեդրոն ձեռդ որ կայնես, սիգնալ տաս, դրոշակ թափ տաս, այդ հողը հետ ես բերելու, թե Մարուքյանը ձեր պտի կռվի ձեր համար, լուսավոր կիրավապատ, դու գիտես որ շարքերում ես, ուրեմն այսպես կարճ ու կոնկրետ անգիններ, ամսի 14-ին, այս ամսվա կիրակի անգնում 4 օր հետո, գործ անողներին կանչում են Գեյլենդելի քաղաքապետարանի մոտ,
Գեյլենդելի քաղաքապետարանի այդ հուշարձանի մոտ որ կա, որպիսի հասկանաք մի բան այլևս, էսի ձեր երգիրը չի, ու էս պետությունը, էս ժողովուրդը, ու էս երկկողմանի ուժերը, որ կայնել են, ձեզանենց են ոտնակող տալու, որ դուք աղաչանքով փնտրեք այդ դիրքերը, որոնք լքել են Վիդելիկի շները, որ գան լցվեն Երևան։ Վիդելիկի շներ, որ եկել եք լցվել եք Երևան, ներքին բախում եք ուզում, դուք մեզ հնարավորություն եք տալիս վերազտելու և ֆիլտրացնելու հայոց այրունն ու գենը, փողոցներու մուջահադի նման ձեր լեշն ապարկելու, ներքին բախում, սա տալիս է մեզ այդ հնարավորությունը, որպիսի ի վերջո փրկենք հայրենիքը բոլշևիկի ավելցուկ ձեր պորնիկ մամաներից, որ հավաքվել եք այդտեղ ու ելույթներ եք անում, այ պորնիկի լակոտներ, դուք գիտեք ինչ եք զիջել, մի տուփ դուխի համար կնիկը տվելա պարսիկին, ու դու կայնը ելույթ ես ունենում, կոտոշ, ուրեմն լավ լսի Լոս Անջելես, դաշնակ պորնիկները, բոլորը պորնիկի ճտեր են, լավ լսի, հայ հղիափախության դաշտանություն, հայկական ուրիշ անուն ունեն հայ մշակույթային միություն, նրանք իրանց կոչում են Armenian Cultural Foundation, AYF, Արցախ Strong, ես իմ ինչ հորս զիբի, լավ լսի, այսօր հայը տվեց Շուշին կզած, որովհետև մենք կզածել ուզում ենք մնանք։ Մենք ռսի ձերքից առաջին անգամ առանք, խնդիր չունենք երկրորդ անգամ էլ առնենք, բայց սա զենք չի անգիններ, էսի սնարյատ չի, էսի բարերը այսենց, ոնց որ ձեր են մազերը ներկած անասուններն են ղժղժում բեմի վրա, էսի բարերը, նայ տիկնիկային, սրանով կռի վալում, չէ, սնարյադը նադը, չէ, ուրեմն, Լոս Անջելեսին կոչս, ամսի 14-ին վախկոտ պորնիկի լակոտներ պաղկված էլ մնացեք, ամոթ են մարդուն, ըլի պորնիկի ձակ, եթե չգա չկանգնի էտ օրը և չասի, որ ես խրամատ կկանգնեմ հանուն ես սրբության։ Ներքին բախում, մենք ձեզ ցույց կտանք բոլշևիկ պորնիկի լակոտներ, թե վերջում ով է, ասում իր ասելիքը, վերջի ասելիքը մեզ է հասնում։ Մենք դրել ենք մեր կյանքը, դնում ենք մեր կյանքը, մենք պտի դնենք մեր կյանքը։ Ես ինչ մեծ ախորժակով եք դիլներ արել արա։ Դե եթե տենց մի բիրջը պորնիկի լակոտ ունեն, որ ինքը իրան տղամարդը համարում, բայց իրա կնիկը մի տուփ դուխի համար պարսիկի տակն է պարկում, բա տենց էլ կհավաքվեք, բա ինչ կանեք, պետության շենքի մեջը կներխուժեք, վարչապետս թավշյատ փաթթեմ ընկեր, խված էդ աղբեր։ Մենք հռչակում ենք Թավշյայի վերջը, մենք կանգնում ենք մեր պետականության թիկունքին, մենք կանգնում ենք մեր վարչապետի թիկունքին, քանզի նա դեռ ՀՀ վարչապետն է, բայց մենք Թավշյան թարգին կընկեր, մենք պատերազմ ենք պահանջում, մենք ինքնապաշտպանության իրավունք ենք պահանջում, մենք ժողովրդին զինել ենք պահանջում, մենք կզինենք ժողովրդին, ինչ վերաբերում է ձեր ախրանիներին, անբարոյականի լակոտներ, ձեր պապաներից մեկը, որ երթում կերավ, անբարոյականի տղալ եմ, ես լսեք ինչ եմ ասում, և ուշադիր լսեք, ամսի 14-ին, Գեյլենդելի քաղաքապետարանի մոտ, հավաքվում են իսկական մարդիկ, մի երկու պորնիկի լակոտներ էլ, որ զանգվել եք, լավ լսի, գարեգին բ չի մենակ, մանվելիքի ճտերին ու բոզերին եք պաշպանել, ձեր սատկելը դանդաղ լինելու, դանդաղ, հալալա Ռուսաստանի տղեքին, հալալա Ֆրանսիայի տղեքին, իսկական իրար գլուխ հավաքված և քաղաքակիրթ և կրթությունը շարունակող մարդիկ, ձեր նման փողով կարմիր դիպլոմ առածի տղեք չեն ցեկայի խալիների վրա ձեր մոր
ծնկների մազոլներից երևում է ինչքան այդ ծնկի պարկած մնաց է Մամադ Վանեցյան։ Եղավ, այտենց փոշետ ծածիչ չկա աշխարի վրա, գերմանացին չի արտադրե տենց տաղանդավոր աշխատասեր շրթեր արա։ Ստեջից վրա թուրքը որ ուրախանում է, բոզի ծնունդ քո երեսից է ուրախանում, Վիդելի Պալասադյան։ Դաշնակ բոզի տղա քո երեսից է ուրախանում թուրքը։ Դուք աստեղ քնած պահիք, իմ վրա հարցակվակ, 16 թվից չթողեցիք ուժ կայանա, որ հողը տակ թուրքին բոզի ծնունդներ։ Բայց այդ հողը հեշտ բերելը շատ ավելի հեշտ է հիմա, որտեղ պեպենոտնա եկեք կայնե։ Ժամանակներ ու ժամանակնա։ Թե չէ դուք Հայաստանն էլ եք սպառնում այլևս։ Դուք Հայաստանը եղածով սպառնում եք այլևս։ Ամսի 14-ին մարդ բառից բուն իմաստով, իսկական հայ տղեկ ու աղջիկներ եմ կանչում։ Մնացած բոզի ծնունդներ գալու կարիք չունեք, որովհետև ձեր նկարները հայրուրավոր դոսիեներով մեր մոտ է, որ մեկի տեսանք, անցնում եք ցուցակ, ըստեղից Աֆրիկա մինչև Ռուսաստան ու Եվրոպա, սաղից ճշտել ենք, ուրեթակ դուք բեսպրիտելի տակ եք պարկելու, բոզի ծնունդներ։ Բոլորդ, Քոչարյան, եթե դու շնչում ես թարախ իմ հայ սրբության ուղղությամբ, դու շնչելու իրավունք չունես, ամոթ հայի նամուսին եթե այդ բոզի տղեն շնչում է, սա կարճ ու կոնկրետ, գալիս ենք տուն, հաստատ գնում ենք Վան և դա ոչ տուրիստ, ժողովուրդս, լսեք ինչ եմ ասում, մորալ գցել չկա, դուխ գցել չկա, իրանք մեզ տվին հնարավորություն, այս թավշյա տրացնելը սիկտիր անել մեր կյանքից այլևս, չկա տենց բան, իրանք ցույց տվին, որ ընդունակ են, հորը ծեծելու երեխայի մոտ, հլես պորնիկի լակոտներին նայի, դուք Արարատ Միրզոյանին, որ ծեծել եք իր երեխայի մոտ, դուք մեզ տվել եք կանաչ լույս, ձեր մորը, մանուկին, խնամուն, տատիկին, թուրքի օրը գցելու, թուրք, դաշնակ, և այդ 17-ը եսի մինչա գլուխները, որ հավաքվել եք իրար գլուխ, դուք տվիք մեզ այդ հնարավորություն, հիմա մենք ունենք ավելի դիպլոմատիկ մոտեցում, մենք պահանջում ենք ինքնապաշտպանության իրավունք, Ամերիկայից զենք և սա հիմնում ենք քրիստոնյա ազգի գոյությունը պաշտպանելու իրավունք, չտվեց զենք, պորնիկի ծնունդա ուրեմն էսի, ես իրա երեսին եմ ասելու, մենք տգլոր չենք մտնում Հայաստան, մենք ձեզ շինելու ենք աշխարով մեկ պորնիկի լակոտներ, ու այդ քո թաթար պուցինդ էլ, հայկական հողերի որոշումը եթե կազմում է իրանա վերապահում, ինքն էլ է սխալվ է։ Դուք գիտեք էսի ֆեյսբուքյան դերասանություն, պորնիկի լակոտներ, ձեզ մի անգամ մարտահրավեր արել եմ լոսում, դե մի հատ նամյոկավատ եղեք էլի, այդ գերեզմանների մոտ գիշերի 3-4, որտեղա ինչա, այդ որտեղ իր գողական լոպ-լոպ խոսում, ես ինչ տեղը օֆիսներ ունեմ, ես իմ ինչեր ունեմ, really, շուշին տվիք պորնիկներ, որովհետև չկանգնակ մեր տղեկի կողք, դուք չկանգնակ ու կռիվ չտվիք, աթորամոլ կուսակցամոլ թշնամի իմ հայ ժողովրդի և բարեկամը իմ հայ ժողովրդի թշնամիների, Գարեգին նժդե, և իր չապանշերով դատապարտված եք, կոխեմ թավշյան, չկա տենց բանել, սատկացնում ենք դավաճաններին, Աստված օրհնի։